10 հետաքրքիր փաստ ֆիզիկայի մասին։ Արեգակի մակերևույթի ջերմաստիճանը 5 անգամ ավելի ցածր է, քան կայծակի ջերմաստիճանը։ Առաջին իրը կամ սարքը, որը հաղթահարել է ձայնային պատնեշը, համարվում է սովորական մտրակը։ Իսահակ Նյուտոնը տեսողության բնույթը հասկանալու համար իր աչքի մեջ զոնդ էր մտցնում։ Բնության մեջ միանման երկու ձյան փաթիլ հնարավոր չէ հանդիպել։ Նիկոլա Տեսլան ստեղծել է առաջին ռադիոկառավարվող նավը, և միայն 100 տարի անց նմանատիպ խաղալիքներ հայտնվեցին վաճառքում։ Տաք ջուրը սառնարանի մեջ ավելի արագ է սառչում, քան սառը ջուրը։ Ապակու ագրեգատային վիճակն ամորֆն է։ Ամորֆ վիճակը կարելի է ասել մածուցիկության շատ բարձր գործակից ունեցող գերսառեցված հեղուկ վիճակն է։ Սև գույնը կլանում է լույսը, իսկ սպիտակը արտացոլում։ Սովորական մոծակը ավելի թեթև է, քան անձրևի միջին կաթիլը։ Եթե ջրով լի բաժակը մեծացնենք երկիր մոլորակի չափսի, ապա ջրի մոլեկուլները կլինեն մեծ խնձորի չափսի։ Բաժանորդագրվեք, հետագայում ավելի հետաքրքիր է լինելու։